Եթե Աստված կամենա վեհապարը օգնի, մեկը պետք է գնա խաչելիության եւ այդ մեկը կարող եմ լինել ես։ Չէ, հաստատ ես եպիսկոպոս պետք է դառնամ։ Հայ ժողովրդի հույզերի եւ սրբությունների վրա ձևավորել քաղաքական կապիտալ։ Եկեղեցու սպասավորները կապ չունեն եկեղեցու հետ։ Այդ ուղղությամբ գնալը այսպես Հայաստանին ոչնչացնելու։ Մարդիկ, ուրեմն ոչ թե խաչելիության են պատրաստ, այլ Bentley քշելու են պատրաստվում։ Մի տեսակ չեն տեղավորվում փրկչի կերպարի մեջ, հա՞։ Տավուշի մի հատվածում սահմանազատումը արդեն իսկ իրականություն է, փաստ է։ Մատնում են իրենց հիմնական պատվիրատունը։ Հայաստանի եւ Ադրբեջանի ստորագրեն խաղաղության պայմանները։ Լրացիչ ճնշումների տակ են կնելու։ Մինսկի խմբի մասին չեն հիշել։ Ռուսական իհարկե սպասարկուներ են, նրանք Արցախի շահերի հետ որևէ կապ չունեն։ Ընկերներ, ողջույն, զրուցելու եմ ազատ քաղաքացի կազմակերպության ղեկավար Հովսեփ Խոշուդյանի հետ։ Ողջույն, պարոն Խոշուդյան։ Ողջույն, ջերջան։ Պարոն Խոշուդյան, Տավուշի մի հատվածում սահմանազատումը արդեն իսկ իրականություն է, փաստ է, թեև կան որոշակի ասացին Կիրյանցի հատվածում ինչ-ինչ բարդություններ եւ խնդիրներ, բայց այնուամենայնիվ Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանազատման հանձնաժողովները ստորագրեցին կանոնակարգը, որը արդեն պետք է գնա խորհրդարաններ վավերացման։ Սրա դեմ բողոքում են օրինակ նախկին դիվանագետները, բողոքում է ընդդիմությունը, որ այսօր Բագրատ Գալստանյանի հետ միասին փողոցային շարժում է փորձում գեներացնել, ասում են, որ սա քրեորեն պատժելի գործընթաց է եւ չի կարող տեղի ունենալ այդ Ալմաաթայի հիմքով, որով եւ իրականացնում են։ Նախ ձեր դիտարկումները արդեն իսկ սահմանազատման այս հատվածի կայացած փաստ լինելու մասով, դուք ինչպես եք տեսնում այս process-ը եւ արդեն հակադարձումների մասով արդյոք սա հակասահմանադրական է։ Ռեալիզանս կսենք նրանից, որ ոչ թե կանոնակարգը արդեն պատրաստ է, այլ առաջի հատվածի սահմանազատման արձանագրություններն են հաստատվել։ Կանոնակարգը դեռ պատրաստ չի, ես ենթադրում եմ դեռ մի ամիս կտևի միջև պատրաստեն, որտեղ կարծեմ ուլիսն էր նախատեսված ժամկետը, վերջնաժամկետը, որ կանոնակարգերը պատրաստվեն, դրանք հետո պետք է գնան խորհրդարաններ վավերացման, այլ ես կարծում եմ դա միջև ամառվա վերջ կտևի այդ գործընթացը վավերացումներով, միջև որ արդեն աշնանը կսկսի մնացած համանազատման մնացած ուրեմն կետերը, եթե միջև այդ Ադրբեջանը ինչ-որ խոչընդոտներ ստեղծի վավերացման համար այդ կանոնակարգի իր պարլամենտում, որը իր դեմ է աշխատելու, որովհետև հիմա արդեն ցանկացած բան, ինչ-որ նա բերելու է խոչընդոտելու համար, ցանկացած քայլ խոչընդոտելու համար, ուրեմն այս դերմիտացիայի գործընթացին, որը բոլորի կողմից արդեն ողջունվել է, որը տեսանելի է, որ Հայաստանը իրենից կախված արել է, որ ուրեմն ժամանակին ամեն ինչ տեղի ունենա, նույնիսկ ամսի 15-ի ժամկետն է պահպանվել, ինչքան էլ որ ընդեղ կարգ իրանցի հետ կապված այո խնդիր այդ կամուրջի եւ մի քանի տների հարցն է։ Նու իրականում ընդեղ մի տուն է հենց նորմալ էսպես շինություն երկու հարկանի, մնացածը մեկը փոքր հյուակ է, ասենք փայտաշեն, որտեղ այ մարդիկ ապրում են, բայց ինքը էսպես հեշտ տեղափոխվող է կամ նոր ուրեմն կառուցվող է այլտեղ, բնականաբար ես վստահ եմ, որ փոխհատուցվի դա եւ շատ ավելի նորմալ տուն կկառուցվի այդ ընտանիքի համար, որ այդտեղ ապրում եմ, եւ մնացածը կրպակներ են փոքրիկ։ Լուսանկարները տեսել ենք, ու այդ կրպակներն էլ դրանց մի մասն էլ ընդհանրապես նաեւ այդ կադաստրի վկայականը չունի։ Իսկ որոնք էլ որ ունեն, փաստորեն պարզ չի, թե ինչ հիմքով են տրված, որովհետև ընդհանուր կադաստրի բանում կարծես թե դրանք չկան, հա, այդ Հայաստանի, բայց ամեն դեպքում ինչև է, այդ խնդիրները լուծելի են, եւ հիմա այնտեղ հիմնական խնդիրը, ուրեմն այդ կամուրջի հետ կապված խնդիրն է, որի պատճառով մի քիչ երկարաձգվեց այս 3 կետը ներքևի, որոնք որ պետքա տեղակայնվեն երեքսյուները, բայց կարծես թե ամսի 15-ին այն ինչ-որ ստորագրվել է, արդեն ներառում է նաև այդ երեք կետերի սահմանազատումը, և ըստ էության զուգահեռ ճանապարհ կառուցելու հարցը ամեն դեպքում բացվել այդ փոքր հատվածում Կիրյանցի և նոր կամուրջ, որը որոշակի ռեսուրսներ և ժամանակի արկե կխլի, բայց ես կարծում եմ, որ քանի դեռ դա չի արվել, բնականաբար այդ հին ճանապարհը օգտագործելու կամ այն զուգահեռ ճանապարհը օգտագործելու հնարավորություն կլինի։
Բայց այնտեղ ավելի շատ բնակիչներ մտահոգում են, որ սահմանը մոտիկ է անցնելու իրենց տների մոտով, և ոնց որ ասենք 100 կամ մի քանի 100 մետր վերաթեքուց ասենք թշնամու գյուղի տներն են կառուցվելու փաստացի, եթե այդտեղ կառուցվեն իհարկե, որտեղ կարող է այդտեղ սահմանապահ ինչ-որ գոտի իրենք ստեղծեն իրենց համար և տները ավելի հետ կառուցեն, հա։ Ամեն դեպքում սահմանը մոտիկ է անցնելու և այդ հարցը ինչ-որ ձևով պետք է լուծվի, հիմա կառավարությունը առաջարկում է, եթե գյուղացիները ուզենան պատ կառուցվեն այնտեղ կամ այլ ինչ-որ ուրեմն միջոցառումներ կձեռնարկվեն, լուսավորություն գիշերային և այլն, ես չգիտեմ հիմա ինչպես պետք է լինի, ամեն դեպքում օրինակ է վերվում Շուռնուխը, որտեղ որ էլի գիտեք հենց շատ մոտիկ սահման է անցնում տներին, բայց այնտեղ որևէ խնդիր այսքան ժամանակ չի առաջացել այդ բնակիչների համար, հա, արդեն քանի տարի է գիտեք այնտեղ հենց պատերազմից հետո անմիջապես սահմանազատվեց, նու դա իհարկե վերջնական այսպես պաշտոնական ստորագրված սահմանազատում չի, այլ դեֆակտո սահմանազատում է, այսպես GPS-ով, հա, ռուսական հիշում եք միջնորդության պարած, բայց ամենեն դեպս այնտեղ մինչև հիմա խնդիր չի առաջացել, հիմա կառավարությունը հույս է հայտնում, որ չի առաջանա նաև այստեղ խնդիրներ, հիմա պետք է հասկանանք իհարկե նաև անիմության շահագրգռությունը, այս գործընթացը ուրեմն շահարկելու և այդ հիմքերը, որ բերվում են, իհարկե անհեթեթ են և ուղղակի մատնում են իրենց հիմնական պատվիրատուներին, հա, այն, որ իրենք Ալմատի երկչակագրի դեմ են խոսում, մի բան, որ նախ և առաջ Հայաստանին է այսօր պետք, որտև դա միակ փաստաթուղթն է, որով լեգիտիմ հիմք է ստանում պետությունը, փոխադարձ ճանաչված լեգիտիմ հիմք և միջազգային հանրության կողմից վավերացված ըստ էության հիմք, որով Հայաստանի Հանրապետությունը հնարություն է ստանում Ադրբեջանի հետ շատ թե քիչ ուրեմն պատշաճ սահմաններ գծել առանց փոխադարձ այսպես էսկալացիայի ռիսկերի, հա, և հիմա այդ գործընթացը հիմնականում հաջողությամբ ավարտվեց այս մի հատվածում և արդեն կարող է շարունակվել, և սրանից է, որ անհանգիստ են հատկապես Կրեմլում, որովհետև հենց նաև այս խաղաղության հաստատման գործընթացի պատճառով և հիմքով իրենք արդեն ստիպված հանում են իրենց զորքերը հայ-ադրբեջանական սահմանից, Հայաստանի պահանջով հասկանալի է, բայց եթե չլիներ այս խաղաղության գործընթացը, այս դելիմիտացիայի գործընթացը, իրենք չէին հանի ուղղակի, ես գուցե նույնիսկ Հայաստանի կառավարությունը իրենց չդիմեր այդ հարցով, որ հանեն, իսկ հիմա արդեն իրենց կարիքը ընդհանրապես կորում է և իրենք դրանից են շատ մտահոգ, որտև Ալմատին իրականում միայն այդ հարցը չի նույնիսկ, Ալմատին ինքնին արդեն մեծ հարված է ռուսական շահերին, որտև Ռուսաստանը չի պատրաստվում հետխորհրդային երկրներին իրենց սահմաններով այսպես ճանաչել, Ալմատի ու ինքը ճանաչել է, հիմա չի ուզում դա հիշեցնել ընդհանրապես, հա, և ինքը տեսակ Ուկրաինայում դա խախտեց, մտահոգություն կա, օրինակ Ղազախ մեր գործընկերների մոտ, որ Ղազախստանում էլ ինքը պատրաստվում դա խախտել և հարձակվել, ինչ-որ տարածքներ գրավել, հա, Վրաստանի դեպքում ճիշտ է, ինքը այսպես անեքսիայի խնդիր առայժմ չի դրել, անկախություններն է ճանաչել Աբխազիայի և Հարավային Օսիայի, բայց ամենայն դեպս այնտեղ էլ այդ վտանգը կա, մի խոսքով բոլոր տեղերում էլ ինքը իր համար հիմնական խոչընդոտներից մեկը հենց Ալմատի հռչակագին և այնտեղի սկզբունքները, որով որ խորհրդային միության փլուզման արդյունքում ձևավորած հանրապետությունների ադմինիստրատիվ սահմանները դառնում են միջպետական սահմաններ, հենց 51 թվականի դրությամբ եղած սահմաններ, և իրենք հիմնավորում են բերում նաև ինչ-որ 84-88 թվերի դելիմիտացիոն գործընթացի, որը իրականում չի անցել վավերացում Մոսկվայի կողմից, որը այն ժամանակ նման գործընթացներում որպես երկրի կենտրոն և բարձրագույն ղեկավարություն ցանկացած նման գործընթաց պետք է անցներ և ցավոք սրտի չի անցել, բայց ամեն դեպքում էդ էլ շատ չի տարբերվում իրականում այդտեղի ուրեմն քարտեզները այս 76 թվականի գլխարշտաբի քարտեզներից, որը ըստ էության փաստորեն մենք տեսնենք արձանագրության մեջ արդեն ֆիքսվեց, տեսեք, երբ որ կասկած հայտնող որոշ մասնագետներ կամ փորձագետներ ասում են, որ այ առաջին արձանագրության մեջ, երբ որ հրճակվեց, այնտեղ նշված չի որևէ քարտեզի անուն, այլ ընդհանուր ուղղակի գրված է, որ 91 թվի դրությամբ ինչ քարտեզ եղել է, ես այն ժամանակ ասում եմ, որ իմ ունեցած տեղեկություններով հենց հիմք են ընդունվել 76 թվի քարտեզները, ուղղակի չի նշվել ինչ-ինչ պատճառներով, ենթադրում եմ Ադրբեջանի
հորդորն է եղել, որտեղ Ալիևը մի անգամ չի, որ անցած պնդում էր, որ տարբեր քարտեզներ են օգտագործելու, ընդհանրապես 20 թվի 1918-20 թվերի քարտեզների մասին ինչ-որ խոսում եւ այլ, եւ դրանից հետո ինքը ստիպված համաձայնվում է սրան, ուղղակի այսպես դեմքը փրկելու երևի նպատակով չի ուզեցել, չգիտեմ, համենայն դեպս փաստ է, որ առաջի անգամ արձանագրության հրապարակված արձանագրության մեջ չկար քարտեզների կոնկրետ թիվը նշված 1976, այս անգամ արդեն կա։ Եվ սա ամփոփիչ արձանագրությունն է ստեղծության, այս դելիմիտացիայի առաջին փուլի փակման ոնց որ գործընթացի, եւ դա նշանակում է, որ սա լինելու է նաեւ հիմք նաեւ հետագայում։ Այսինքն դուք այստեղ որևէ հակասահմանադրական եւ քրեորեն պատժելի գործընթաց չեք տեսնում։ Ախր իրենք պետք է հիմք բերեն, ի՞նչն է հակասահմանադրական։ Հայաստանի տարածքից որևէ սանտիմետր չի զիջվում։ Կարող է զիջվել մենակ Հայաստանի Հանրապետության ժողովրդի որոշմամբ, այսինքն հանրաքվեով։ Եվ այդ զիջման եւ ստանալու, այսինքն փոխանակման հարցեր կարող է առաջանալ դելիմիտացիայի վերջում, հա, այս համանախազատման գործընթացի վերջում։ Մենք տեսնում ենք նույնիսկ այս հատվածում ամբողջ երկայնքով չի չէ համանախազատվել, այնտեղ կան կտորներ, մեծ կտորներ, որոնք որ թողնված են այն ինչ որ հիմա Ադրբեջանի վերահսկողության տակ են, Ադրբեջանն է թողնված, այն ինչ որ հայկական վերահսկողության տակ են եւ ադրբեջանական դե յուրե տարածքներ են, բայց դե ֆակտո մեր տիրապետության թողնված է, մեր տիրապետության տակ դե ֆակտո։ Ինչի՞ է դա թողնված։ Ես կարող եմ կռահել եւ ակնհայտ է դա, որ եթե հիմա դա չեն անում, դա որոշել են, որ ուղղակի փոխանակեն իրար հետ, քանի որ իրենց պատկանող, բայց մեր վերահսկողության տակ գտնվող, եթե երանգյունով անցնում են մեր ճանապարհները, եւ եթե մենք վերադառնում ենք, մենք խնդիր ենք ունենում նոր ճանապարհներ կառուցելու, որ բավականին թանկ եւ երկարատև հաճույք է։ Իսկ իրենց դեպքում Բերկաբերից հյուսիս ընկած այդ երանգյունին, որը դե յուրը մերն է, բայց դե ֆակտո իրանք են վերահսկում, դա էլ իրենց տիրապետության տակ առաջում մնում, որով անցնում են իրենց գյուղերը, Ղազախի շրջանին կապող ճանապարհները, հա։ Եվ բնականաբար մենք չենք կարող հիմա դրանք այնպես դելիմիտացնել, որ հենց այս պահին փոխանակում լինի, որտեղ այ դա կլներ հակասահմանադրական, որտեղ ժողովրդի որոշում պետք է լինի։ Կապ չունի, որ մենք մեր տված տարածքի դիմաց ստանում ենք համարժեք տարածք։ Մեր ունեցած տարածքը արդեն Հայաստանի Հանրապետության սահմանադրական տարածքն է, եւ դա որը մեկին զիջելու համար, նույնիսկ եթե դրա դիմաց համարժեք մեր համար ավելի շահեկան տարածք ենք ստանում, պետք է ժողովրդի համաձայնությունը, դրա համար դրանք թողնված են վերջում։ Այդ մասը չի դելիմիտացվում։ Այնպես որ ես կարծում եմ նույնը կլինի նաև անկլավների հետ, ես կարծում եմ նաև այլ տեղերում էլ կունենա այդպիսի փոխանակումներ, բայց ինչ վերաբերում է տարածքին, տարածքը այդ 29,700 ուրեմն 43 կիլոմետր իհարկե կպահպանվի։ Սահմանապանների դուրս գալու մասով, մասնավորապես Ռուսաստանի, ես հանդիպեցի դիտարկումների, որ ասում են, այդ ինչպես է ստացվում, բայց ինչու են մնում Իրանի եւ Թուրքիայի հետ սահմանին, եւ ինչպես ենք մենք խնդրում, որպեսզի ռուսները ունենան այստեղ զինված ներկայություն, եւ դրան զուգահեռ ինչպես է Հայաստանը գնում դեպի Եվրամիություն։ Ուրեմն տեսեք, նախ սկսենք նրանից, որ այդ սահմանները փոխարինելու կարիք ունեն սահմանապահները, հա, այդ բավականին մեծ երկար տարածքով սահմանները։ Մենք հիմա այս պահին ունենք հայ-ադրբեջանական սահմանի վրա սահմանապահներ ամբողջ երկայնքով տեղակայելու խնդիր, որ կամաց-կամաց հիմա ասես դելիմիտացիա պետքա գնա, եւ մենք պետքա տեղակայենք այդ սահմանապահներին։ Սահմանապահը դա հատուկ պատրաստություն անցած, որոշակի ուրեմն կարգավորումների տակ գտնվող եւ այդ կարգավորումներին ծանոթ, այդ կարգավորումների համար տրեյնինգ անցած, պատրաստված ինչ-որ մարդիկ են, հատուկ ստորաբաժաններ են, չէ՞։ Եվ այն քանակը, որ մեզ պետք է մեր ամբողջ երկայնքով եւ Թուրքիայի, Իրանի, հա, Ադրբեջանի հետ ամբողջ երկայնքով սահմանապահներ ունենալու համար, այս պահին, ոնց ես հասկանում եմ, մենք չունենք այդքան սահմանապահ պատրաստված, եւ բավականին բարդ կլիներ միանգամից, այսպես ասել, Պուտինին, որ հա, բոլոր տեղեցել հանի, մենք կտեղակայենք, բանանենք, մերը կտեղակայենք։ Այդ մեկ, երկրորդը, ես ոնց հասկանում եմ մեր կառավարության գործելաոճը, ինքը ամեն ինչ իմանում է փուլերով։ Միանգամից այսպես փաթեթով ռիսկի չի դիմում, որ շատ կտրուկ հարաբերությունները չփչացնի Ռուսաստանի հետ, իսկ հասկանալի է, որ միանգամից պահանջել բոլոր այդ ձորքերը հանել, այդ 5 րոպե պակաս է, որ բազան էլ ասես, հետո էլ բազան հանի, որտեղ այնտեղ մենք արդեն կպնում ենք պայմանագրին, որը որ հայ-ռուսական պայմանագիր է սահմանների մասին, ճիշտ է, այնտեղ նշվում է, որ
Սահմանները այն պահից, երբ որ Հայաստանի ինքնուրույն կկարողանա դրանք պաշտպանել, կանցնի Հայաստանի պաշտպանության և վերահսկողության ներքո, հայ-թուրքական, հայ-իրանական, բայց այնտեղ կան նրբություններ, որոնք որ ամեն դեպքում Ռուսաստանին հնարավորություն են տալիս իրավական ճանապարհով դիմադրել, եթե չեղարկվի ընդհանրապես ամբողջական պայմանագիրը, հա, իսկ դա արդեն որոշակի ռիսկային կոշտ քայլ է։ Դրան էլ կհասնենք, ես վստահ եմ, հա, հիմա իշխանությունը ավելի այսպես փափուկ տարբերակն է ընտրել փուլերով, միաց սկզբից այս մասից ազատվենք և հիմա արդեն սկսել է գործընթացը, տեսնում եք, որ որոշ տեղից արդեն հանում են ռուսները, այսինքն այնտեղ 1-2 ամսվա պատմություն է, որ այդ ամբողջ 20 քանի կետերը հանեն, 20 քանի կետերից բացի նաև Սիսիանի և Գորիսի այդ Արցախում գտնված այսպես կոչված խաղապաներ և հիմա մասամբ գտնվող նրանց սպասարկման այս կենտրոններն է, որ ևս պայմանավորվել են, դրանք էլ են հանվում, և իհարկե Զվարթնոցինը էլի հաստատվել է, որ մինչև օգոստոսի 1-ը հանում են, այսինքն մինչև օգոստոսի 1-ը մենք այս բոլոր ռեստորաբաժանումներից ռուսական մաքրված կլինենք, իսկ մենք գիտենք ինչ խնդիրներ էին առաջացնում այս ամբողջ ընթացքում դրանք, то есть էապես, այսինքն էապես կավելանա մեր ինքնիշխանությունը մեր տարածքներում, Հայաստանի Հանրապետության տարածքներում, էապես քշիրը Հայաստանի նաև դրանով կավելանա միջազգային ասպարեզում, որտեղ երբ որ մարդիկ գալիս էին Զվարթնոց օդանավակայան և իրենց դիմավորում են ռուս սահմանապահներ, կամ երբ որ իրենք իմանում են, որ իրենց տվյալները կարող է փոխանցվել ռուսներին, հա, ասենք ով երբ է գալիս Հայաստան, դա մեր ինքնիշխանությանը հսկայական հարված էր, կամ երբ որ եվրոպացի դիտորդները սահմանի վրա չէին կարողանում տեղաշարժվել, ինչ որ ռուս զինվորականները ասում են, չէ, այստեղ պիտի չգաք, այստեղով թույլ չենք տալիս անցնեք, դա իհարկե խայտառակություն էր, դա էապես հարվածում էր մեր ինքնիշխանությանը և մեր վարկին միջազգային։ Հիմա այդ ամեն ինչը մաքրվում է և էապես Հայաստանը ավելի մեծ քշիր է ձեռբերում և նաև Ռուսաստանի կողմից լծակները Հայաստանի վրա ազդելու նվազում են դրանով։ Անխորշուդյան, որքանով է հնարավոր, որ մինչև նոյեմբեր հայտնի այդ COP29-ը համաժողովը, Հայաստանը և Ադրբեջանը ստորագրեն խաղաղության պայմանագիրը։ Չի բացառվում, գիտեք, ես ոնց հասկանում եմ այսպես իշխանությունների կուլիսներում առկա տրամադրություններից, այսպիսի ինչ-որ զուսպ լավատեսություն այդ ուղղությամբ կա, դա կապված է իհարկե նախ եւ առաջ Միացյալ Նահանգների և Եվրոպայի ճնշումների հետ Ադրբեջանի վրա, հա, որտեղ առանց դրա Ադրբեջան առանձնապես շահագրգռված չէ լինելու, բայց էլի եմ նշում, այդ լավատեսությունը զուսպ է և նաև պետք է հասկանանք այս կանոնակարգը միատ վավերացնում են, թե չէ։ Եթե վավերացնեն, եթե ամեն ինչ այսպես կոնստրուկտիվ հունով շարունակվի գնալ, դա նշանակում է, որ Ադրբեջանը այո պատրաստ է և պատրաստվում է խաղաղության պայմանագիրը ևս կնքել։ Եթե չէ, նշանակում է Ադրբեջանը ուղղակի լրացուցիչ ճնշումների տակ է ընկնելու և արդեն սանկցիաների հնարավորությունը կարող է էապես ընդլայնվել, որտեղ արդեն դրա մասին Միացյալ Նահանգներում, գիտեք, օրինագիծը քննարկվում է և կարող է ուղղակի դրվել շրջանառության մեջ։ Եվ այդ օրինագծով արդեն նաև Արցախի հարցը ստեղծում բարձրացվում և այն, որ ԵԱԿ Մինսկի խմբի հարցը նաև քննարկվում և ԵԱԿ ուրեմն նախագահը, որ այցելեց տարածաշրջան, նաև ստեղծում հասկացրեց, որ Մինսկի խմբը ոչ մեկ չի չեղարկել, ինչքան էլ որ Ալիևը փորձում է այսպես պնդել ամեն անգամ, որ դե արդեն խնդիրը լուծված է և պետք է չեղարկել այդ Մինսկի խմբը, ինքը իհարկե դա չի ստանալու, որովհետև դա նաև լծակ է արևմուտքի ձեռքում իր վրա ազդելու, Ալիևի վրա ազդելու և վերջիվերջո Արցախի խնդիրը լուծելու, որովհետև Արցախի խնդիրը մնում է չլուծված, անկախ նրանից, թե Հայաստանը ուրեմն իր արտաքին քաղաքական առաջնահերթություններից հանում է այդ խնդիրը թե ոչ, միջազգային հանրությունը հետևողական է մնալու դա իրականացնել։ Ի դեպ, հիմա Հայաստանի իշխանությունը ընտրել են այն մարտավարությունը, որ ամբողջությամբ պատասխանատվությունը այդ խնդրի առաջմղման այս փուլի համար ֆիքսենք դրվում է միջազգային հանրության վրա, արևմուտքի վրա, որը որ ըստ էության նաև այսպես երաշխավորն էր, որ այդ խնդիրը խաղաղ ճանապարհով կլուծվի և այդ երաշխավորությունը փաստորեն տապալվեց և հիմա այդ պատասխանատվությունը իր վրա է մնում շարնակել հետևողականորեն Արցախի հարցը բարձրացնել և Ադրբեջանի վրա այդ ճնշում գործադրել, որ նախ եւ առաջ հայ փախստականներ վերադառնան իրենց տները, և երկրորդը այնտեղ իրենց իրավունքներն ու ուրեմն անվտանգությունը երաշխավորի միջազգային ուժերի կողմից բնականաբար, և հաջորդ փուլով ես կարծում եմ քննարկվելու է այնտեղ միջազգային ներկայությունը ապահովելու հարցը։ Առնվազն նաև ուղղակի դժվար է ասել, թե երբ դա տեղի կունենա և երբ կկայանա նաև այդ որոշում։ 1 տարի, 2 տարի դա կարող է
մեր ուզած ժամկետներում չլինի բնականաբար, բայց ես վստահ եմ, որ դա լինելու է վաղթեւս։ Բայց նաև շատ տարօրինակ է, որ նույն Արցախի ներկայացուցիչները ԵԱՀԿ Մինսկի խմբի մասին չեն խոսում, օրինակ Արցախի անվտանգության խորհրդի նախին քարտուղար Վիտալի Բալասանյանը ասում է, որ Ալիևը, Պուտինը եւ Փաշինյանը պարտավոր են ապահովել արցախահայերի վերադարձը իրենց հայրենիք, հողմենանում այդ նոյեմբերի 9-ին, բայց որևէ ձևով Մինսկի խմբի մասին չեն հիշատակ։ Երբ որ Արցախը դեռ բնակեցված էր եւ բռնագաղթեցված չէին Արցախի հայր բնակչությունը, չգիտես ինչի այդ նույն կարգի անձնավորությունները Արցախից անթատ ասում էին, որ Հայաստանը ճնշում է գործադրում Արցախի իշխանությունների վրա, միջամտում է ներքին գործերին, որ եսիմինչ, դե պարզ է, այն ժամանակ Հայաստանի իշխանությունները հորդորում էին Արայք Կարությունյանին գնալ ուղիղ Երկկողմյան Ադրբեջանի հետ արևմտյան հարտակներում, Սոֆիայում, Բրատիսլավայում։ Այն ժամանակ այդ Վիտալի Բալասանյան եւ այդ տիպի անձինք ասում են, որ Հայաստանը ճնշում է գործադրում եւ այլն, որտեղ ռուսական իհարկե սպասարկուներ են, նրանք Արցախի շահերի հետ որևէ կապ չունեն։ Հիմա, երբ որ ուրեմն արդեն իրենց նաեւ ջանքերով Արայք Կարությունյանը հրաժարական տվեց եւ դա հիմք դարձավ նաեւ այդ ագրեսիայի և հետո էլ իրենք իրենց ձեռքով լուծարեցին Արցախի Հանրապետությունը, որ իհարկե առոչինչ փաստաթուղթ է, բայց ամենայն դեպս իրենց բարոյական իրավունք չի տալիս հիմա հետին թվով ասել, որ դե այ հիմա Հայաստանը թող գա միջամտի։ Այն ժամանակ չէ կարելի Հայաստանը միջամտել, իսկ հիմա արդեն հետին թվով, որտեղ Ռուսաստանին պետք է Հայաստանի անունը որտեղ գրվի, թող գա մի հատ միջամտի։ Իհարկե այս անազնիվ մոտեցումը միշտ էլ մենք տեսել ենք այդ անձանց կողմից, բայց ես կարծում եմ, որ Հայաստանի իշխանությունները բավականին այսպես արդյունավետ եւ ճկուն ռազմավարություն են ընտրել, որը հնարավորություն չի տալիս Ադրբեջանի որևէ կերպ, որը հիմք ունենալ, պատճառ ունենալ այսպես տարածքային պահանջների ներքո մեղադրելով Հայաստանին տարածքային պահանջներ ունենալու մեջ, որը ինչ որ քայլեր ձեռնարկել, իսկ ինչ վերաբերում է իրավունքների, արցախյան իրավունքների եւ ուրեմն անվտանգությանը, այդ հարցը անդադ կա եւ վերադարձի հարցը կա եւ կարգավիճակի հարցն էլ բնականաբար լինելու է, որովհետեւ առանց դրա անվտանգություն եւ իրավունքներ ապահովել հնարավոր չի լինելու Արցախ։ Պան Խուրշուդյան, դառնանք սրբազան պայքարին։ Տեսեք, մենք տեսնում ենք, որ կան քաղաքական ուժեր, որ կան սուբյեկտներ, պարզապես, ովքեր փորձում են հայ ժողովրդի հույզերի եւ սրբությունների վրա ձևավորել քաղաքական կապիտալ, ովքեր նաեւ այնպիսի դիտարկումներ են առաջ քաշում, որոնք շատ օրինակ տարօրինակ են, հա, սահմանադրության փոփոխություն, որպեսզի երկխաղաքացին կարողանա օրինակ վարչապետ դառնալ ու նման այս կատեգորիայի բաներ։ Մենք հիմա քաղաքական դեֆորմացիայի հետ գործում ենք։ Դեֆորմացիա փորձի, հա, իրենք շատ շատ գերազային են դեֆորմացիան հաջողը, բայց չեն հաջողում, եւ ես կարծում եմ, որ այս սրբազանների, ինչպես նշեցիք, պայքարը վերադառնալու է այնտեղ, որտեղից եկել է, եկեղեցի, եւ այդ պայքարը եկեղեցիում, հույս ունեմ, կբերի նրան, որ եկեղեցիում ռեֆորմներ տեղի կունենան եւ կմաքրեն այդ ռեֆորմները բոլոր կլեպտոկրատիայի ներկայացուցիչներին, եկեղեցական, այսինքն մարդկանց, ովքեր որ զբաղվում են ամեն ինչով բացի բուն իրենց գործունեությունից, այսինքն հոգեվորական չեն, հոգևոր սպասարկմամբ չեն զբաղվում մարդկանց, այլ զբաղված են կամ բիզնեսով, հիմա էլ նաև քաղաքական մշակույթները խոթեցին։ Իհարկե դա անընդունելի է, իրենք դրանով հարված են հասցնում եկեղեցու հեղինակության եւ բուն գործառույթներին, դրանով իրենք վանում են բազմաթիվ հավատացյալների, որոնք հասկանում են, որ այս եկեղեցու սպասավորները կապ չունեն եկեղեցու հետ եւ կրոնի հավատքի հետ, և դա վերում է լրջագույն խնդիրների, արդեն տեղերից ստանում ենք այդ ահազանգները շատ հոգևորականներից, որ շատերը մարդիկ ուղղակի չեն գնում եկեղեցի, հա, եւ այդ մարդիկ ի դեպ այդ որոշ եկեղեցականներ երևի իրենց թվացել է, որ եթե ասենք եկեղեցում, երբ որ իրանք ինչ-որ արարողություններ են անում, մարդիկ լուր լսում են իրենց եւ չեն հակաճառում, ուրեմն իրենք նույնպես կարող են գնալ հրապարակներ եւ քաղաքական գործընթացներ նույն կերպ տանել, եւ քաղաքական գործընթացում իրենք պետք է ասիչները լինեն եւ բոլոր մնացած ուղղակի գլուխները խոնար պետք է լսեն եւ ենթարկվեն։ Չէ, հարգելիներս, այդպես չի։ Դա կարող է լինել եկեղեցու մեջ, երբ որ դուք արարողություններ եք իրականացնում եւ մարդիկ այդ արարողությունները ծիսակարգը լուր լսում են, ենթարկվում են, որտեղ դուք եք այդտեղի տանտերը, այն որ ասում են, հա, իրականացնողի, կարգը իմացողը եւ այլն։ Բայց դուք եկել եք, քիթներդ խոթել եք լրիվ ուրիշ մի հատ ոլորտ, որտեղ որ դուք ոչ միայն չկաք,
Դուք ոչ մի հմտություն եւ կարողություն չունեք, եւ ձեր ամեն մի հաջորդ քայլ, ձեր ներկայացուցիչների ամեն մի հաջորդ քայլ, ամեն մի քաղաքական հարցազրույց, ամեն մի քաղաքական ակցիա, ամեն մի քաղաքական ճառ ուղղակի ցույց է տալիս, ինչքան բոբիկ եք դուք այդ հարցերում, եւ լրիվ ձեր հետ կապ չունեցող ոլորտ եք մցրել ձեր քիթները, եւ դա չի կարող հետևանքներ չունենալ ձեր համար հենց։ Գալստանյան ասում է Հայաստանում քաղաքականություն չկա, դրա համար էլ իրենք են զբաղվում։ Դե դի ասելով չի, հա, ինքը եթե այդպիսի պատկերացումներ ունի Հայաստանի քաղաքական իրավիճակի մասին, դե դրա համար էլ այդպիսի կիքսեր է ամեն քայլափոխի թողնում եւ այդ բոբիկությունը իր ցույց է տալիս։ Այնպես որ իրենք նաեւ adekvat չեն, հա, համարժեք չեն, իրավիճակը չեն կարողանում ճիշտ գնահատել, որտեղ քաղաքականությունը հերո են միշտ եղել։ Քաղաքականությունը հո այդ բան չի, ծիսակարգ չի, որ մի երկու հատ խաչակ ընկվեցիր, մերկու հատ ուրեմն աղոթք երկեցիր ու դրանով հարցեր լուծվեց։ Այդպես չի, քաղաքականությունը շատ ավելի բարդ ոլորտ է, ավարտի ասում եմ ձեզ, քանի որ եւ այն պատասխանատու է միլիոնավոր մարդկանց ճակատագրերի համար, եւ մարդիկ, ովքեր զբաղվում են քաղաքականությամբ, պետք է առնվազն փորձ եւ գիտելիքներ ունենան այդ ոլորտում, երկարամյա փորձ եւ խորը գիտելիքներ, հա, եւ նույնիսկ այսօրվա գործող իշխանությունների մենք շատ դեպքերում մեղադրում ենք որոշ գիտելիքների պակասի մեջ, բայց գոնե փորձի պակասության մեջ չեն կարող մեղադրել, որտեղ այդ փորձը նաև ձեռք է բերել գործող իշխանությունը վերջի տարիների կառավարման շնորհիվ, այլ չեմ խոսում, որ նախկինում էլ մեծ մասը այդ մարդկանց քաղաքականության մեջ շատ ակտիվ եղել են, գործընթացներին, տեղեկություններին տիրապետել են։ Իդեպ փորձի պահով այսպիսի բան կա, ուրեմն մի խոշոր դեռնարկության սեփականատեր տնորեն է ընդունում, եւ այս տնորենը մի քանի տարի աշխատելուց հետո ուրեմն հսկայական ուրեմն կորուստ է ունենում ձեռնարկությունը, 10 միլիոնի վնաս է կրում, ինչ որ մի այդ տնորենի ինչ որ մի սխալ քայլի հետևանքով, եւ երբ որ այդ տնորենը գալիս է այսպես գլուխը կախ սեփականատիրոջ մոտ, ասում է, մտածելով որ արդեն պետք է հեռացնի իրան այս սեփականատերը, բայց այս սեփականատերը ինչ որ սկսում է նոր հանձնարարություններ տալ, ես ասա զարմանում եմ, ասում եմ, ոնց դուք ինձ չեք հեռացնում, այսպեսի վնաս եմ ձեզ տվել, ասում եմ, ինչպես կարող եմ ես հեռացնել մի մարդու, որի փորձառության մեջ հենց նոր 10 միլիոն դոլարի ներդրում եմ արել։ Այսինքն հիմա նույնը վերաբերում է ընդհանրապես թե իշխանություններին գործող եւ թե անդիմությանը, իհարկե ժողովրդավարական անդիմությանը, որ կլեպտոկրատիկ անդիմության հետ կապ չունի այս ամենը, չէ՞, որ քրեա օլիգարխիայի մաս է եղել եւ քաղաքականության հետ կապ չունի, բայց այսօրվա մեր քաղաքական դաշտը, որը կազմված է, այո, իշխանություններից եւ ժողովրդավարական անդիմությունից, բոլորը նրանք այդ դաժան ճանապարհով պայքարի, ուրեմն նաեւ կառավարման փորձառությունը ձեռք են բերել այդ թվում իրենց սեփական սխալների վրա։ Եվ հենց դրանով այսօրվա քաղաքական դաշտը եւ ցանկացած երկրի քաղաքական դաշտը դրանով արժեք է ներկայացնում։ Նույնքերպ, երբ որ ասենք, չգիտեմ, շինարարը, երկար տարիներ աշխատած շինարարը, ինքը բազմաթիվ սխալներ է գործած լինում, միջև հասնում է վարպետի, հա, աշճանի։ Նույնը ցանկացած այլ ոլորտում, հա։ Բայց երբ որ ոլորտից ոլորտ քտները սկսում են խոթել, հա, եկեղեցականները քաղաքականության մեջ, քաղաքագետը օրինակ բժշկության մեջ, պատկերացնում եք, քաղաքագետը սկսի ինչ-որ վիդեո բլոգ վարել, մի երկու հատ վիդեո լսի բժշկությունից, մի երկու հատ գիրք կարդա եւ ասի դե սեփական փորձեր ունեմ, մի երկու տեղ ցավացել այդ օ բուժել եմ ու սկսի ուրիշների ինչ-որ դացեր տա, խորհուրդներ տա, վիդեոնը փող աշխատի դրանով օրինակ, կամ լայքեր հավաքի, հա, կամ նույն ինչ որ եկեղեցական նույն բան անի, ինչ որ հիմա արվում է, հա, դա աբսուրդ է, չգիտես ինչի, ամեն մի մասնակիտություն ինքը իրեն հարգում է եւ ուրիշ մեկին թույլ չի տալիս մտնի իր ոլորտ եւ կարող է ուղղակի պարսավանքի հեգնանքի ծիծաղի առարկա դարձնել ինչ որ մեկին, որը համ պատրաստից գալիս է իրեն ներկայացնել որպես մասնակից վարպետ այդ ոլորտի, բայց բոլորը միասին իրենց պարտքն ու իրավունքն են համարում մտնել քաղաքականություն, կարծես թե քաղաքականություն դա մի հատ անտեր ոլորտ է, որտեղ ով լեզուն ուղղակի կարող է շարժել եւ ինչ որ գաղափար արտաբերել, ինքը արդեն դառնում է քաղաքագետ կամ քաղաքական գործիչ կամ վերլուծաբան։ Հա, բավական տխուր է, դրա մասին իդեպ նույնիսկ Պլատոնն է ասել, Սոկրատի շուրթերով իհարկե, եւ հեգնել են մարդկանց, որոնք որ իրենց մասնագիտության մեջ թույլ չեն տալիս ուրիշները քիթը խոթեն, բայց իրենք բոլորը իրավունք են իրենց վերապահում, հիմնվելով նրանից, որ դե քաղաքականությունը բոլորին է վերաբերում, հիմա նաեւ էս փսիխոսկ է, ազատ խոսք է մեր մոտ, խոսքի ազատությունը, ով ինչ կուզենա կարող է ասել, հա, խոսքի ազատության նույն սկզբունքով, ուրեմն խոսքի ազատությունը ես էլ սկսեմ ասենք, չգիտեմ,
Եպիսկոպոսի գործառույթներ սկսեմ իրականացնել, հաշվի առնելով, որ խոսքի ազատություն է, պատկերացնում եք, ասենք, մի օր բան անեմ, ինքս ինձ հռչակեմ, չգիտեմ, ասենք, եպիսկոպոս ու սկսեմ այդ գործառույթները օնլայն իրականացնեմ, ասենք, ում դուր եք գա դա։ Դե կասեմ, խոսքի ազատություն է, ի՞նչ արա։ Հովսեփ, դուք քաղաքացիական հասարակության վառ ներկայացուցիչներից մեկն եք, որը ջատագովում է Հայաստանի ევրոինտեգրումը, հսկայական աշխատանք եք կատարում այդ ուղղությամբ։ Ես ուզում եմ մեջ բերել Աջապահյանին, ով ասում է, որ դեպի ევրամիություն ուղղությունը դա Հայաստանի կործանումն է, ევրամիությունը ստիպում է, որպեսզի Հայաստանը չունենա բանակ, զինված ուժեր եւ այդ ուղղությամբ գնալը, այսպես ասած, Հայաստանին ոչնչացնելու է։ Չէ, հաստատ ես եպիսկոպոս պետք է դառնամ, այս ասկի սկսեմ այդ քարոզներ առնեմ կրոնական, ոնց որ թե իմ մոտ ավելի լավ կստացվի, քանց Աջապահյանի մոտ ստացվում է քաղաքականությունից խոսալ, որտեվ լրիվ տեքստը իր ասած արտաբերած տեքստը ասենք զրո իմաստ ունի եւ ամբողջությամբ հակասում է իրականությանը։ Հակառակը հենց Եվրոպան է այսօր զինում Հայաստանին, հենց Եվրոպան է կանգնած մեր սահմանին Ադրբեջանի հետ եւ 2-3 տարի այնտեղ կանգնած լինելով պաշտպանում է մեր սահմանները փաստացի եւ մենք որևէ տարածքային կորուստ չենք ունեցել։ Հենց Եվրոպան է մեր տեխնոլոգիաներ տրամադրում, ֆինանսներ տրամադրում, որ մենք բանակը հզորանա։ Եվրոպան է իր փորձագետներին այսօր բանակում ռեֆորմների գլխին կանգնացրել, ֆրանսիական կոնկրետ ռազմական փորձագետներ զբաղում են մեր բանակի ռեֆորմներով։ Այն ինչ որ ռուսները, պարոն Աջապահյանի շատ սիրված ռուսները, միջև այդ 2 տարի տապալեցին ուղղակի, հա, եւ մենք տեսանք այդ տապալումը սամանին կտեղ ունեցած ագրեսիաների ուրեմն հետևանքով։ Եվ այդ ամեն ինչի արդյունքում ասել, որ դա Եվրոպան կտանելու է մեզ կործանման, ինքը ուղղակի մատնում է իր պատվիրատուներին, նրանց ովքեր ում հետ ինքը աֆիլացված է, նրանց ում ինքը դեպի որ կենտրոն հակում ունի, հա։ Ես խնդիր չունեմ, մարդ կարող է լինի եւ ռուսասեր, ռուսամետ, կարող է լինել ցանկացած այլ երկրի, բայց դրա համար ինչ որ հիմքեր պետք է ունենա, ինչ որ հիմնավորում պետք է անի։ Եթե ոչ թե ինչ որ անձնական շահեր, այլ գաղափարական հիմքեր, որը երկրի մասին է, չէ՞, ինքը խոսում, ինքը չի ասում, օրինակ ինձ ասում, չի ասում, չէ՞, ինձ է դա ձեռնտու, որ Ռուսաստանը լինի, որտեղ ես Ռուսաստանի հետ լավ կապեր ունեմ։ Չէ, ինքը ասում է, Հայաստան հայ ազգին է դա վնաս, որ Եվրոպայի հետ լինի, իսկ դրանց բխում է, որ պետք է Ռուսաստանի հետ լինի, չէ՞, էլում հետ, այնտեղ առանձնապես շատ ընդդրություն չունենք տարածաշրջանում։ Դե մարդը, որը որ մարդուն Պուտինին համարում է մեծ հայրենասեր, Պուտինը ասենք ահաբեկչական պատերազմ է վարում Ուկրաինայում, միջազգային հանցագործ է, մանկագող, Հայաստանի սահմաններն էլ չի ճանաչում, բայց այս մարդը համարում է մեծ հայրենասեր, կարծում եմ այստեղ շատ ասելիք է։ Ինչի՞ է զարմանումի շեֆն էլ շքանշան ստացավ Պուտինի ձեռքերից, ընդ որում 2 տարի առաջ, երբ որ դրանից առաջ Պուտինի խաղորությամբ Ադրբեջանը հարձակվեց մեր սահմաններից, քանի 100 նու տար մի քանի տասնյակ կիլոմետր այն ժամանակ գոնե գրավեց, հա, ընդհանուր դարձնելով այդ գումարային մեզանից գրաված տարածքները համարյա 200 քառակուսի կիլոմետր։ Եվ այդ մարդը գնաց եւ հանգիստ Պուտինից վերցրեց շքանշան, շատ էլ իրեն լավ էր ազգում, կարծես ոչինչ չի եղել, ընդ որում ոչինչ բան չբարձրացանեց նաեւ այդ ընթացքում, թե ես ինչ է կատարվում, չդիմեց որևէ միջազգային հոգևոր կառույցների, այդում Ռուսաստանի նաև ուրեմն պատրիարխին, որ ասի միջամտեք, օգնեք, տեսնենք ինչ է կատարվում։ Հա, ագրեսիայի տակ ենք, Արցախում էլ հարձակվում են, փառուխը եւ այլն, մեր հայրենակիցներին տեսեք ինչ վիճակի մեջ են դրե, հետո սովամահության են փորձում մատնել Արցախին, էլի չլսեցինք, այդ համաշխարհային հազանգ պետք է բարձրացնեին։ Բայց հիմա, երբ որ ինչ որ մի գործընթաց է տեղի ունենում, որ Հայաստանի շահերից բխում է եւ ամբողջ միջազգային հանրությունը ողջունում է, միայն ռուսներն են այսպես դժգոհ, իրենք հանկարծ մատնում են իրենց փոխկապակցվածությունները, երբ որ իրենք էլ են իրենց դժգոհությունը հայտնում, իրենք եւ իրենց կից կազմակերպությունները, որոնք որ ինչ որ դիվանագետների անվան տակ ասում են, որ սա հակասահմանադրական գործընթաց է։ Մենք տեսնում ենք, որ շարժումը ակնհայտորեն մարում է, շարքերը նոսրանում են, բայց սրան զուգահեռ շարժման խոսույթը չի փոխվում։ Այսինքն, այդ անհանդուրժողականությունը, այդ ատելությունը եւ այլն շարունակվում է գեներացվել, տարբեր դրսևորումներ ունեն, տարբեր սուբյեկտների բերանից, եւ որքան շարժումը, այսպես ասենք, հա, մարգինալանացվի, այսինքն որքան փոքրաթիվ սկսի այն դառնա մարի, եւ սրան զուգահեռ այս խոսքերը, այս արտահայտությունները ատելության, անհանդուրժողականության չնվազեն, ապա
Տրամաբանական է, որ սրանք ինչ-որ պահից կարող են վերածվել գործողության, որովհետև հանրությանը նրանք ներշնչում են այդ խոսքերով, որ դու փրկիչ ես, գնում նստում է դա մարդու մտքերի մտքում, այդ ատելությունը, անհանդուրժողականությունը, ինքն էլ կարծում ունենք փրկչական ինչ-որ առաքելություն ունի անելու, դիմի ինչ-որ կոնկրետ գործողությունների, մանավանդ որ մենք դրա նախադեպը ունեցել ենք։ Գիտեք, մենք տեղակ ենք մենակ մի փրկչի մասին։ Նաև հայկական կրոնն ու հայ-առաքելական կրոնը տեղակ է մի փրկչի մասին, որը պատրաստ էր խաչելության եւ այդ խաչելությամբ սեփական կյանքով, սեփական արյամբ, ոնց որ ուրեմն մեղքերից ազատեց միլիոնավոր մարդկանց, հա, իրենց հետո դեռ որ պետք է ծնվեն։ Մենք այդ փրկչից մասին տեղյակ ենք։ Դա մեր ուրեմն կրոնի պատմած պատմությունն է, հա, անկախ նրանից ով հավատացյալ է, հավատացյալ չի, բայց լսել են այդ փրկչի մասին։ Հիմա երբ որ մարդիկ ուրեմն ոչ թե խաչելության են պատրաստ, այլ Bentley քշելու են պատրաստվում, մի տեսակ չեն տեղավորվում փրկչի կերպարի մեջ, հա։ Մարդիկ, ովքեր որ նաև ճոխ կյանքով են միշտ ապրել, Կանադայում լինի, թե Հայաստանում լինի, հա, զբաղվում են բիզնեսներով, ունեն սուպերմարկետներ, էլի ճոխ կյանքի համար է, չէ՞, այդ ամեն ինչը արվում։ Այդ ամեն ինչ չեն անում, որ աղքատներին բաժանեն այդ փողերը, ոնց որ իրական փրկիչներ իրենց ուրեմն քարոզում։ Թե իրանք լրիվ ուրիշ բանի համար են, այդ հարկերից են նրանք խուսափում, եւ նույն աչափայհան ինչի՞ց է խոսում։ Ինքը չի խոսում աղքատներին ուրեմն սովից ազատելու մասին, ինքը չի խոսում խնամելու մասին, նրանց ովքեր որ խնամքի կարիք ունեն, ինքը խոսում է իրենց հարստությունը բազմապատկելու պահանջի մասին, ասում է պետությունը, եթե ուզում է մեզ հարկի, այ մեր SSS ունեցվածները պիտի վերադարձնի։ Լսեք, իր խոսույթի մակարդակը սովորական բիզնեսմենի առևտրականի խոսույթ է դա, բայց իրանք ուզում են նաև փրկիչ լինեն, չի ստացում, ախր չի կպնում իրար։ Չէ, կպնում է, Աջապահյանը ասաց, որ եթե Աստված կամենա վեհապարը օգնի, մեկը պետք է գնա խաչելիության եւ այդ մեկը կարող եմ լինել ես։ Հա, խաչելություն իրենք հասկանում են վարչապետի աթոռին նստելը։ Հասկանալի է։ Նու իհարկե կարելի է էսպիսի զուգահեռ տանել, որովհետեւ իրոք ես օրինակ չէի նախանձի Նիկոլ Փաշինյանին իրավիճակը էս ամեն ինչի միջով անցնելը, բայց ամենայն դեպս իհարկե չէի համեմատի նաև դա խաչելության հետ, հա, մի քիչ ծայրահեղություն կլինի։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես էլ ձեզ եմ շնորհակալ։ Ընկերներ, զրուցում էի Ազատ քաղաքացի կազմակերպության ղեկավար Հովսեփ Խուրշուդյանի հետ։